Standard don't touch it on the condition that they are asking if the motorcycle is dorsal and there is the barcode selling. Evet, ayrıca bu aslında ki inanç Rusya'ya gelmiş o aslında Mekke, aslında tekus cüzd bana İran tip aslında ara verdi niye diye aslında. İran tek çorsa piti İran nayene zona. Çünkü baten bol mana tasa bolur aslında hangiz sarayım en soğur men piti İran Rusya'ya gel aslında. Yani amenin şu piti İran ara çınlı niye? Evet, inan tam evet ayrıca bu da inkna hastapelu forsa ya gelir. Evet, miçöp haykaz ispanlıçını nekaragırma hagin tezer, cahter, yüz korsantmerin. Bu sıkı bani hamar. En kan var aslında şarkı meş kalor kohkin et kosalı hamar, birini şarkı meş tezen aslında, çor sokor. Hıramanatarakan kazman da mi dep ka, vor yete çöm sıkarım Tigran ayır, korsantı anını. Daran hens et vaçen, et mosfesas tezelü zamanar, երկու հոգել երկրորդ հարգիսեն բարձանում հետ Վարազդա Սաֆարյանը եւ մեկել ու նրանք են միանում այդ երկուսին 4 հոգով է Տիգրանին դեցել ընդ Զարաֆյանը կապիտան Զարաֆյանը դուրը բացելով տեսնում է որ ծեցում են սաղի կանչման ներս հետագայում հետո ընդենք նկարագրումը որ այդ Տիգրանի ծնողներին են կանչում ու զուսացում տալի Տիգրանի ծնողներին որ այդ ծեց հողի ծնողներին են կանչում որ այդ երեխան ասեմ ներսում այդ հիմա Զարաֆյանի վրա է զանգել ա եկել այդ մոսեսը այնտեղ նյութ կա տեղ կա որ ասենք այդ 26 վարկյան զանգ է եկել ա Զարաֆյանին այնտեղ չի հարցնում ա ինչ է խոսած ասում ա ես խաբար չեմ էտի ասում ա երևի ձեռը մի ամիս կփել ա այնտեղ եկել ա ես ոչ խոսացել եմ ոչ բան Զարաֆյանը հենց ես նկատում եմ որ ինքը տեղյակ էլ ա եղել ասենք այդ քան բանի մասին Հա նայողներին ասենք դե գնդապետի ասենք այդ գնդապետի լակոտն էլ ընդե ա եղել ասենք նույնիսկ ես գիտեմ որ սպաներ են եղել որ նույնիսկ նրան վախեցել են ինչ որ մի բան էլ ասեն որոշ սպաներ չեմ ասում բոլորը մեծ ասենք վախեցել են որ իրան դիտողություն անեն դիտեղ կա որ ասենք գնդապետ մարդը ասենք թե նրան բան անում որ ասենք մազերը կտրի դա կուրսանտի տեսքի ինքը ասում ա կգնամ կկտրեմ էլի տենց կոպիտ բանով Իսկ ես ասում եմ կտրի ասենք որ նորմալ տեսք ունենաս ինքը տրանից գնում ասենք ասում ա դու ընդհանրապես մամատ կուրսանտ ես էլի Մարկոսյանի ծնողն ես ասում այդ բան ինքը գնաց որոշ հորն ասում ինչին ասենք հերը կանչում այդ գնդապետին եւ ողոքում ասում ա դու քես ինքը ընդտես ձևի դին ընդտես ձևի ասում ասենք ասում եք միա ընտանեկան բիզնես ա դառել այս ցավը նայա որ բանակում նույնիսկ այդ ռազմական ինստիտուտում ընտանեկան բիզնես ա որտեղ է մեծ եղբայրը ես գնելու ընդդեմ Ինչքան գիտեմ նշատել որ թիկունքի պետի տեղակալ աշխատելու ցեղը։ Կներեք Հայկազի հետ ինչ կոնֆլիկտ է եղել։ Հայկազը ինքը ընդհանրապես Կարեն Բաղրամյանի հետ է կոնֆլիկտ ունեցել ճաշարանում։ Այդ փնթի ուտելու համար, այնտեղ մենակ Հայկազը չի ասում 6 հոգին էլ նույն սենյակում է մնալուց են եղել իրան։ 7 հոգով նույն սենյակում մնալուց են եղել Կարեն Բաղրամյանը։ Այդ ճաշարանում նկատողությունը արել ընդհանրապես փնթի ուտելու համար։ Ինչին Կարեն Բաղրամյանը ասում է ձեր դուրը չի գալի հելեք գնացեք ուրիշ տեղան նստեք այդ վեցին վեցն էլ ասում են դու ես մենակը հելի տեղափոխվել ինքը փռում է ուրիշ տեղանի վրա է նստում ասենք օգտվում այդ Վաչեն նկատում է Վաչեն նկատում է դե ինքը դե զոն նայողն է եղել էլի եթե զոն են սարքացել գալիս է բա ինչ ա եղել ասում է սենց քնքի ա այս դես հարցնում եմ էլի եմ հարցնում ով ա կարմին բան ասել Երեք հոգի պատասխանում են, որ մենք ենք ասել, որ ասենք նորմալ ուտի, ինքն էլ ասենք, հա, տրանից հետո ճաշանից հետո այնտեղ Վարազդա Սաֆարյանն է մոտիկանում Հայկազի կոպիտ փոսի հետը։ Ատե կոնֆլիկտ ալում են։ Հետո այնտեղ նշված է, որ ժամը 8-ի մոտ է, այդ գնել Թևոսյանը, այդ գնդապետի լակոտն է մոտիկանում, այնտեղ սկսում են քաշքշել իրար։ Հա, որ դու ով ես եղել, որ ասենք թե դու տես բաներ ասես։ Հա, բայց այնտեղ մենակ Հայկազը ասած շինում, վերցնել դժգոհն է լինում տրա ուտելուց։ Ասենք, ու տրանից հետո Գիշերվա ժամը քանիսին իրանք արդեն որ այնտեղ խմելության լինում է, Վաչեի ծննդյան օրն են նշելու ցնում, ոչ թե բանակի օրը, չնայած հունվարի 28-ն է լինում։ Հիմա գալիս այդ գնելը, Հայկազին կանչում է ժամը 12-ի մոտ, 21-ի չեմ հիշում, կոնկրետ։ Հայկ ասում է՝ «Արի գործ կա»։ Հայկազ ասում է՝ «Ես ձերդ գործ չունեմ»։ Ասում է՝ «Դու չունես, մենք ունենք»։ Երեխեն հելում է հետները էլ։ 15 րոպե թե կես ժամ հետո ծեզված ինքը գալիս է, որտեղ ընդ 5 թե 6 հոգի, որը հենց Վարազդա Սաֆարյանն էլ անդե եղել եւ մասնակցել այդ ծեցի։ Ծեցից հետո գալիս է, ասում է, այն մտնում որ մտնում աններ, այս ծեցն է պատում էլ եկան։ Ասում է, սանասուների հետ էս ինչ արեցի։ Ասում է, երևի շատ ծեցա։ Այդ տրանից հետո պարկում է քնելու, ընդ ինչ որ ասում են հայ հոյանքել ա տվել, այդ տրանից մեկը դուրս ա գալիս։
Նորիկո Հանջանյանը, որ լինի համարումը ռուսական դիվան դարձել։ Դուրս է գալի, հինգը նշում է, որ ինքը հելել է դուրս։ 5 րոպե հետո, թե 3 րոպե հետո գալիս է ներս, 15 րոպե հետո, թե 10 րոպե հետո դրանք են մտնում ու երկու հոգի վաճում Մովսեսի հետ։ Ոտերն են բռնում, իսկ երկաթեղը մեկը, այս նորայրը վերևից աստիճան արվածներ հասցնել է, դե ուսերն է պահածնում, այս գնելն էլ բանը, այս ծանակով կտնում է, այս երակն է կտնում, երկերակն է։ Այս ժամանակ երեխան ասում է բանը, այդ ասում է սխեց, այս գնելը, տեսեք ասենք, եթե իրանք ասում են տենց այդ ամեն մանրամասը ոչ են պատմի, ասում է գնելը, ասում է ադյալը գցեք վրեն, թո տեղերի մեջ հետ տա, նոր այս բանը։ Ընդեն երեխան ասում անդերելի, որ հայկավը սկսեց դիմադրություն ցույց տալ, այսքանից հետո ասում է արդեն մենք նրա պատրոցը լսեցինք, ասում է որ արդեն սկսել ենք տեղը։ Տեղտելուց հետո այդ նորայրը, նորի սա աճանը, ասում է տանենք երրորդ հարկից բալկոնից, որ մտնում ինքնասպան ա եղել, այս Վաչեն ասում է չէ, Վաչեն չէ, դնելը, ասում է տենց պալիտ կլնենք։ Որոշում են, ասում է դե ուրեմն հողերը քանդեք այդ բուշլակների մեջից, այդ զինվորական։ Տանենք, ասում է, բան անենք, կախենք, բայց ասում է գրություն է պետք, որ մտքում ինքն է իրան ծախել, էլի։ Մովսեսը պատասխանում է, ես էլ այնպես կկեղծեմ, որ ոչ մեկ չի ջոկի։ Ու Պետրի, հայկազի Պետրի մեջից թուղթը կտրում, ճղում, գրիշը վեկալում ու դուրս է գալիս։ Ուզում են ըտե գրեն, ասում է լուսավորությունը շատ թույլ է լինում, ասում է բանչերում։ Ասում են դե բանչերում գնա ուրիշ սենյակ մտի, ասում է գրի։ Երբ հենց այդ բիտովկա էլ գնում է, այնտեղ բան է, գրում է, որ ես քաշքի համար ոչ մեկին չնեղադրեք, ես հոգնել եմ այս ամեն ինչի։ Ու այն մնացած արդեն շորերն են հացնում, իրա դուրս են անում։ Ինչին ես օրապահներն էլ են ընդեղ եղել, և օրապահներն էլ են տեսել, ով է հանում իրան։ Որտեղ Վաչեի Նադիրյան փաստաբանը ասում է, այդ վեցն են եղել կամ ու շեշտը դնում է Կարեն Բաղրամյանի վրա, մթոն թե հայկազը միշտ հետը կոնֆլիկտ է ունեցել, ոչ, այնտեղ վկաներ կան, որ ասում է, այդ կոնֆլիկտներից հետ ասում է, իրանք միշտ լավ հարաբերություններ ունեցել են, ուղղակի այդ պահը ասում է, վիճվել են, հետ այդ ուտելու մոմենտով էլի ասենք, որ խնդիր է։